Բայե գամերջոպա, ձելիան միխարիարում, կիտավ էրտխալ կխետավ չեմ թան կատացամաշի։ Մեծ ձելիան միխարիակ։ Հոգոր մորգեց ոնատ ինվուենսերը միս մի էր շեսրուլ դավելեպա։ Հոգորձ մովելո տպոտից համիվ եմ ատգանի իգո կրիատի ուլի, արդմայց գան կան սխավելուլի, իրա ձալիան գուախարեպս։ Մոտի սատի թաղոտ չվապասոտ իտովելի մատգանի, իրա զգոտգույ թակոծ է։ Թակո մայուր չիա, սակութարի պրոպեսի դան կամմ դինար է, դեկորատի ուլի կոսմետիկիս մի մարդուլ է, բարաց ընդավարի է ման գավուսվախազի իոյոսը կորյաս էրդերդ նիշտրելով ան մեսից, չվենի պրոդուկցի արս հիպո ալերգի ուլի, շեսաբամիսատ ման սակութարի վիդեո մումամսադա ամի մարդուլ է վիտ։ Համարա զետ գույտ խարեմ։ Համարա մած ձալիան կարգի մի մարդուլ է բարջիա, իոյսը կորյաս պրոդուկցի դան ես արի սամոգ զավուրո թեմա, ման սակ մայոտ կրիատի ուլատ, դարաց մթավարիա, ման ձալիան սա ինտերեսո, դը թինեի ջերեպիստույս կա� Հաց մթավարի է դա, հաց գոլած սա ինտերեսում է չարտո սակութարի շվիլի ամպրոյեկչի, դա մթավարի մեսիջի, էրդհետի չվենի մթավարի մեսիջի, այս արիս հիպո ալերգի ուլի պրոդուկտի, սաբովշո պրոդուկտիա, ասև Համում դինար է մատի ակտի ուրովիտան ձալիան գագույջ որդա գադացխոտիլեպիս միղեպամ, գադավցխոյտատրու արձերթի մատգանի արդավտովոտ գուլդացխոտիլի, դա այուցիլոտ միղեպ են իոյոսը կորիադան սաչուքրեպս թիտեղոլի մատգանի, մագրամ կամ Ձալիան միխայիարով արձերթի ինվուենցերի արդով էպս տղես պրոյքտ սաչուքրիս գարեշը, մագրամ ռայիքնեպը ջիլդով թավարի գամարջվեպուլիստուս։ Գամարջվեպուլս կոմպանյա իոյոսը կորիա գադասցեմ սասաչուքրեպա ուչերս, ռիթի ծակութարի